Եվ այսպես ուշադրություն սիրելի հայ ժենակիցներ, այսօր Արայիկ Հարությունյանը ապացուցեց մի բան, որ շուտով պատրաստվում է Նիկոլ Փաշինյանի մեջքից հարվածել եւ ամբողջ պատասխանատվությունը գցել նրա վրա։ Ասել է, որ պատերազմում այլ մեղավորներ կան եւ իր նախագահական լիազորությունները պատերազմ կառավարելու համար այդքան էլ ամրապնդված չէին ղեկավարողներին, կարծես թե փնտրում էր Հայաստանից։ Իհարկե բոլորս էլ հասկանում ենք, որ այդ պատերազմում Հայաստանի ղեկավարությունն էլ ներգրավված ծություն է ունեցել, բայց մեղավորությունը գցել Հայաստանի ղեկավարության վրա, սա փոքրինչ ժավեշտալի է։ Այն բանից հետո, երբ Վիտալի Բալասանյանը Արայիկ Հարությունյանի կողմից նշանակվեց Արցախի անվտանգության խորհրդի նախագահ, այդ օրվանից արդեն պարզ դարձավ Արայիկ Հարությունյանի հետագա ճակատագիրը, որ նա օգտագործվելու է Նիկոլ Փաշինյանի դեմ նախորդ ուժերի կողմից։ Այնիշ տեղի էր ունեցել Երևանում, որ մտել էին պետական կառույցներ էին գրավել ոմանք նոյեմբերի 10-ի գիշերը։ Արցախում եւս մի բան տեղի է ունեցել, որը ստիպեց Արայիկ Հարությունյանին առաջ քաշել Վիտալի Բալասանյանին, եւ հիմա էլ Արայիկ Հարությունյանն ասում է, որ շուտով Արցախում տեղի են ունենալու արտահերթ ընտրություններ, որին ինքը չի մասնակցելու։ Հետևաբար Արցախում իշխանությունը կարծես թե անցնցում կերպով փոխանցվելու է ինչ որ մի ուժի, որի կարկառուն ներկայացուցիչը այս պահի դրությամբ Վիտալի Բալասանյանն է։ Ինչպես կարող է Արայիկ Հարությունյանը իր վրա ստանձնած պատասխանատվությունը գցել Հայաստանի իշխանությունների վրա, նախկիններին բերի Արցախում իշխանության գլուխ եւ հեռանա։ Արայիկ Հարությունյանը քիչ-քիչ է մոտենում բուն ասելիքին, երևի մի քանի ուղիղ եթեր հետո Արայիկ Հարությունյանը արդեն կխոսի Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջի մասին։ Արայիկ Հարությունյանը դեռ Բակո Սահակյանի օրոք Ղարաբաղում վարչապետ էր եւ հնների հետ բավականին սերտ կապերի մեջ է։ Բայց եթե Արայիկ Հարությունյանը այս ճանապարհով իշխանությունը հանձնի այն մարդկանց, ովքեր պարակտել են պատերազմը եւ ամեն ինչ արել են, որ այս պատերազմում մենք պարտվենք, այն մարդիկ, ովքեր կոչվում են նախկիններ, եթե Արցախը ընկնի այս մարդկանց ձեռքը, ապա Արայիկ Հարությունյանը կապացուցի իր դավաճան լինելու մասին։ Համացանցում էլ ակտիվորեն շրջանառվում է այն թեզը, որ հենց Վիտալի Բալասանյանն է կամ իր հրահանգով ինչ որ մարդիկ Ղարաբաղում հեղաշրջում են արել, եւ այդ հեղաշրջման հետևանքը Արայիկ Հարությունյանի այսպիսի ելույթներն են, որով շուտով ինքը ավելի բաց այդ մեղադրանքներ է հասցնելու Հայաստանին։ Սրանից առաջ Արայիկ Հարությունյանը խոսեց մի ձայնագրության մեջ, ասելով, որ Հայաստանից զորք է ուզել, բայց Հայաստանը զորք չի ուղարկել։ Բա որ Հայաստանը զորք չի ուղարկել Ղարաբաղում այդ ովքեր էին կռվում։ Չի խոսում են գեներալների մասին, ովքեր թողելու փախել են առաջնագիծը, խոսում է զորքի մասին, զորքի իր տեղում կանգնած է եղել։ Այս ձայնագրությունը ըստ էության նոր է արված, եւ սա նախկինների խաղի սկիզբն է։ Սկզբում ձայնագրություն, հետո Արայիկ Հարությունյանը ակնարկանի, որ մեղավորները Հայաստանի իշխանություններն են, իր դեմ սահմանափակումներ են դրել, ինքը որևէ բանի հետ կապ չունի։ Արայիկ Հարությունյանը ասում է, ես գնացել եմ Ջաբրայիլ դիրքերում, խնդրել եմ, որ չփախնե։ Դու քո սեփական խոսքը չես կարողացել ընկալելի դարձնել զինվորների եւ գեներալների մեջ, եւ մեղադրում ես Հայաստանին, ովքեր են փախել տուր անուններ, եւ ենթարկեք պատասխանատվության։ Նախկինների կերպանները այնքան լիքն են, որ ցանկացած մեկին կարող են գնել միայն թե Նիկոլ Փաշինյանի դեմ խոսի, բայց Արայիկ Հարությունյանը մտածում է իր վարկանիշը կօգտագործի Նիկոլ Փաշինյանի դեմ, բայց եթե մեկ բառ խոսեց Հայաստանի ղեկավարության դեմ, հայ բանակի դեմ, ովքեր որ ըստ իրեն չեն գնացել կռվի, նույն վարկյանին իր այս փոքրիկ վարկանիշն էլ տապալվելու է գետնի։ Այնպես որ Արայիկ Հարությունյանը թող ընտրի կամ քաղաքականության մեջ ոչնչացվում է, կամ ուղակի լուրը կրում է պատասխանատվությունը եւ ամեն ինչ անում է, որ Արցախի բնակչությունը իրեն անվտանգ զգա։ Իր տանը ռուս խաղաղապահների հետ ձեռք բերեք պայմանավորվածություններ, լավ հարաբերություններ, որպեսզի ռուս խաղաղապահների հրամանատար ադրբեջանցիների հետ քեֆ չանի, այլ հայերի հետ քեֆանի, եւ արցախցիներին ապահովեք ամեն ինչով, որովհետեւ այդ փողը ուղարկվել է Արցախի համար։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ինչպես կարելի է մեղադրել։ Հայաստանում քաղաքացին աշխատելա, հարկա վճարել, եւ այդ հարկի մեծ մասը, եթե չէր թալանվում, ապա գնում էր բանակին։ Ինչպես կարելի է հայ ժողովրդին մեղադրել Արցախը լքելու մեջ։ 170 միլիոն դոլար հայ ազգը փող հավաքեց, եւ շատեր են մարդիկ են, ովքեր միլիարդատեր կամ միլիոնատեր չէին, բայց Արցախի համար փող ուղարկեցին։ Իսկ այն մարդիկ, որոնց ընդհանրը մեկ տուգանքը իշխաղատան համար կազմ
պատկանում է 160 միլիոն դոլար, այդ մարդը որևէ տեղ որևէ օգնություն չցուցաբերեց։ Նկարեցին, որ մեքենաներ է ուղարկում, ջոկատ է ուղարկում, բայց ոչ ջոկատն է այնտեղ հասել, ոչ էլ մեքենաները։ Հայ ժողովուրդը պարտ է իր արած քայլերում, իսկ ովքեր պարտվեցին, պարտվեցին անհավատները, պարտվեցին սահմանին և սահմանից դուրս սուտ տեղեկություններ տարածողները, թե իբրև հողերը ծախված։ Եվ այսպես ուշադրություն, սիրելի այժմակիցներ, տեսանյութը դիտեք մինչև վերջ։ Երբևիցե ինքները ձեզ հարց չեք տվել, թե ինչպես ստացվեց, որ Վիտալի Բալասանյանը, ով որ ծանր մեղադրանքներ ու վիրավորանքներ էր հասցնում Հայաստանի իշխանությունների Նիկոլ Փաշինյանին, Արցախի իշխանությունների Արայիկ Հարությունյանին, Արայիկ Հարությունյանի ստորագրությամբ նշանակվել է Արցախի անվտանգության խորհրդի նախագահ։ Արայիկ Հարությունյանը սա մեկնաբանեց, որ միասնականության այլ է սա և պետք է բոլորը միասնական լինեն, այդպիսի բան գոյություն չունի։ Այստեղ կա այլ բան, ժողովրդի մեջ շրջանառվում են տեղեկություններ, որ հնարավոր է Արցախում պատերազմից հետո տեղի է ունեցել հեղաշրջում, ինչպես որ ուզում էին անեին Հայաստանի Հանրապետությունում, նույն բանը ուղակի արել են Արցախում և նրանց մոտ ստացվել է սուսուփուս գրավել են Արցախի իշխանությունը։ Վիտալի Բալասանյանը չէր կարող երբևէ գար և զբաղեցներ իր հին պաշտոնը այդ իշխանությունների ժամանակահատվածում։ Փոխվել է այնպիսի բան, որ Վիտալի Բալասանյանը դարձավ ոմանց կողմից Արցախում գործիք, որի օգնությամբ շուտով Արայիկ Հարությունյանը օգտագործվելու է իրենց կեղտոտ նպատակների համար։ Ուրեմն ուշադրություն, ամենայն հավանականությամբ ինչը որ այսօր շրջանառվում է, շատ տրամաբանական է։ Արայիկ Հարությունյանի մեջքի հետևում նախկիններն են, և ձայնագրությունը, որը տարածվել էր, ապացուցեց, որ շուտով Նիկոլ Փաշինյանի դեմ հենց Արայիկ Հարությունյանն էլ խոսելու է։ Եվ այդ ձայնագրությունը մեծ ամասամբ կարելի է եզրակացնել, որ նոր է արվել, այլ ոչ թե պատերազմի ժամանակ, և նոր է արվել, որպեսզի հրապարակվի և Նիկոլ Փաշինյանին մեղադրեն, թե Արցախին զորք չի տրամադրել, ոնց զորք չի տրամադրել, որ Հայաստանի ողջ զինված ուժերը այնտեղ է։ Չզարմանաք, եթե շուտով տեսնեք Արայիկ Հարությունյանի կողմից տարբեր մեղադրանքներ Նիկոլ Փաշինյանի հասցեին։ Դա Արայիկ Հարությունյանն է մի շարք մարդկանց դեմքերով, օրինակ Վիտալի Բալասանյանի դեմքով։ Ղարաբաղում տեղի ունեցածից հետո Արայիկ Հարությունյանը մի շարք մարդկանց կողմից ենթարկվել է սպառնալիքների, միգուցե նրան վախեցրել են, միգուցե նրան կաշառել են, միգուցե նրա հետ արել են ուրիշ բաներ, բայց կա հստակ փաստ. Վիտալի Բալասանյանին, եթե Արայիկ Հարությունյանը մտցրեց Արցախի կառավարման դաշտ, ուրեմն այդտեղ հեղաշրջումը եղել է։ Այս ձայնագրությունից հետո էլ հաստատվեց, որ Արայիկ Հարությունյանը շուտով օգտագործվելու է Փաշինյանի դեմ։ Հայաստանում ցանկությունը կար, որ մտան ազգային ժողով կառավարության շենք կառավարական առանձնատուն, բայց չկարողացան այդ հեղաշրջումը անեն, իսկ Արցախում այդ հեղաշրջումը արել են։